Maestro Facebook-ian Edge-ի գրառումը. Շուշիի նախկին բնակիջ 32 տարեկան Իզաուրա Բալասանյանը վերցրել է իր 4 երեխաներին եւ փորձել հ탈ց հաղմանը ու վերադառնալ իր նախկին բնակության վայրը։ Շուշի։ Այո, գնացել եմ Շուշի, որովհետեւ տուն չունեմ, հասալ եմ տամոժնի, բայց ռուսները ույլ չտվեցին, որ մտնենք Շուշի։ Ռուսներն ինձ ասացին՝ «Մի մտի, а моtheta da ձեր azgim pativchi beri»։ Ես Շուշի չմտա, Թուրքիա եւ Ռուսիա արանքում կանգնալը այդ ժամանակ արդեն ռուսները զանգել են իրանց մեծին, իրանց մեծը զանգել է նախարարություն, որ ձեր ժողովրդից Միկին երեխեքի հետ հանձնվումա Թուրքին, ուտենց ազգային անվտանգության ծառայությունը եկել է ադրբեջանցիները նայում էին ինձ երեխեքի տխուր ձենքով նայում էին մեզ, Պատմելեկինը Կիննասելը որ գնացել է այդ քայլին, որով հետև Ստեփան Աղերտի հանրակացրանի բնակարանի գինը, որում իրենք ապրում էին, պատերազմից հետո բարձրացրել էին 100 հազարից դարձնելով 150 հազար դրամ։ Մեկ րոպե առաջ իսկական կինո Երևանի կենտրոնում հավաքվածները կատարվածից ապշած են, միայն իմանակ թե ում են վնասած զերծել եւ փրրել հատակին։ Շամշյան գետ կոմիտեգեկություններով երեք ըստիկանության նոր նորքի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքի ծառայողները Տակ հետքերով բացահայտել են Երևանում տեղի ունեցած ավազակային հարցակման դեպքը։ Ժամը 14:40-ի սահմաններում Փոստիկանության նորնորքի բաժին օպերատիվ տեղեկություններ են ստացվել, որ անհայտ անձը ավան վարչական շրջանի Իսահակյան թաղամասի Նաերի հանրահանութում ավազակային հարցակում է կատարում։ Օպերատիվ օրեն ժամանած Փոստիկանության ծառայողների հանրահանութի աշխատակիցների հետ համատեղ վնասազերծել են կասկատյալին Օվ բերմանը ընթարկվել ըստ իկանության նոր նոր քիbaşıին՝ ողջավելը որ կատարողը ավան վարչական շրջանի բնակիչ 22 ամյա Գագիկ Անը, ով մտնելով նշված հանրախանութ, իր մոտ եղած երկաթյա շղթայով հարվածել է հսկիչ غانզապահի գլխին եւ տեղում գտնվող մյուս աշհատագիցներից պահանջել գումար։ Ու միջնա կհասնել իր նպատակին ոստիկանները նրան փրրեցին ոչ թե ասֆալտին, այլ հանրահանութի հատակին։ Փաստի արթիվ Հայաստանի քննչական կոմիտեի Երևան քաղաքի քննչական վարչության ավան եւ նորք վարչական շրջանների քննչական բաժնում ավազակային հարցակում կատարելու հատկանիշներով հարուցվել է քրեական գործ։ Քննիչի որոշումով Գագիկ Անձերփակալվել է, քննիչն արգրավել է նաեւ հանցագործության գործի քանդիացող երկաթյա շղթան։ Սերս Սարգսյանի Փաստաբանը Հայца Դիմումը ներկայացնում դատարան՝ падգամավոր Խաչատուր Սուքեասյանի դեմ։ Սերս Սարգսյանի Փաշտبان Ամրամ Մագինյանն այսօր հայցադիմում է մուտքագրելու Երևանի Ընթանուր Իրավասության դատարան ընդդեմ ԱԺ падգամավոր Խաչատուր Սուքեասյանի։ Սերգ Սարգսյանի պատիվն ու բարի համբավը արտավորող տեղեկություններա հերկելու պահանջով մենք պահանջում ենք որ հերքումը հնչի այն նույն ամբիոնից որ ամբիոնից հնչեցվել է ասած ամราม մակինյանը հիշեցնենք որ քաղաքացիական պայմանագրի խմբակցության աջակմավոր Խաչատուր Սուքյասյանն ազգային ժողովում իր ելույթում ասել էր հետեւյալը սերգ սարգսյանը 100 միլիոն դոլարից ավելի գումար کازինոներում կրվել է նույն բադեն բադեններում Երորդ նախագահը եկել է Հայաստան, պարոն Օհանյանը լավ գիտի, Կոշիկնից մեկը մյուսից մի համար մեծ աԵղել, նրա պնդման պատի ამենը եղել է բանակի եւ պետության այլ ցախսերի հաշվին եւ լայնամասշտաբ կորոպցիա է եղել։ Խաչատուր Սուկյասյանն էլ իմանալով իդեմ պատրաստվող հայցի մասին ասել է Ամեն ինչի պատրաստ եմ։ Փաստաբան միայն նա չունի։ Ես էլ ունեմ կգնալ այդ գործընթացներին կմասնակցեմ։ Ես ունեմ ամեն ինչի հիմնավորումները։ Խաչատուր Սուկիասյանը նաև հայտարարեց, որ իրավապահ մարմինները պետք է զբաղվեն այն չարաշահումներով, որոնք տեղի են ունեցել Սերգ Սարկիսյանի ղեկավարման տարիներին։ Ես դեպք գիտեմ, որ մեր պետական օթանավը եկել, եկել է մի երկրից, որտեղ կազինոկա այստեղից գումարները մեշոկներով տարել է, որ վճարեն, որովհետև կարող է սխալ, հետո նոր վճարել։ Ասելեր պդգամավոր Խաչատուր Սուքիասյանը ողջուն բոլորին անկեղծածած մի այլ ֆորմատով է ցանկանում է ստեսալու դրս նկարանել բայց այս բանը այդքան էլ կարևոր չի երեք ցանոթացա այդ ահմկահարույց որոշման նախագծի հետ որով համանվում է որ Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները կամ պետքա պատվաստվեն կամ ամիսը 2 անգամ PCR test անցնեն, հակառակ դեպքում նրանց կազատեն աշխատանքից։ Եթե չեմ սխալվում, մեջ բերելով Չեխիայի հանրապետությունը առաջարկում են նաև չպատվաստված մարդկանց ստուգանել 400 եվրոյով։ Այդ նախագծի ամենահետաքրքիր, այսպես ասած, հոդվածներից այն էր, որ Հայաստանի Հանրապետության նախագահն, վարչապետը, ազգային ժողովի պատգամավորները, համանահդրական դատարանի դատավորները պարտավոր չեն պատվաստվել եւ նրանց համար պարտադիր չի հանցել ամիսը 2 անգամ PCR test, պատճառաբանելով, որ այդ աշխատողները ընդրովի են եւ որ պես այդպես չունեն վերադաս Այո, ես համաձայն եմ, որ այդ աշխատողները ընտրովի են, բայց բացարձակ համաձայն չեմ, որ այդ աշխատողները չունեն վերադաս։ Կամ էլ նրանք ուղակի մոռացել են, որ ունեն վերադաս։ Ինչևէ։ Ա 2019 -ին թվականից, երբ նոր նոր կորոնավիրուսը տարածվում էր ամբողջ աշխարհում, ե աշխարհի, այսպես ասած, որոշ մասնագետներ թե հայաստանյան ճակերտավոր մասնագետներ սկսեցին խոսել դերգույցուն չունեցող পাকিস্তանյութի էֆեկտիվության եւ, և անվտանգության մասին։ Անցավ 2 տարի, մենք հաշվացանք, որ էֆեկտիվությունը այդքան էլ ոնցոր չի երևում, որովհետեւ նույնիսկ պատվաստված մարդիկ կարող են վարակվել եւ հանդիսանալ որպես վարակի աղբյուր, բայց դա իլ կարևոր չի։ Կարևորը այն է, որ աշխարհում կա դեռ մի հատ փաստ, որը չի կարող հերքել նույնիսկ Հայաստանի Հանրապետության համանահդրական դատարանի յուրաքանչյուր դատավոր։ Եվ այդ փաստը կայանում է նրանում, որ այսօր արկա բոլոր կորոնավիրուսի դեմ պատվաստանյութերը դեռ գտնվում են կլինիկական փորձարկումների փուլում։ Ես, որպես բարձ, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ուղղակի չեմ ցանկանում մասնակցել կլինիկական փորձարկմանը։ Ես վստահ եմ, որ Հայաստանում կան 100 հազարավոր մարդիկ, ովքեր ոչ թե վախում են, ովքեր կասկածում են կամ չեն հավատում, ու ուղղակի չեն ցանկանում մասնակցել կլինիկական փորձարկումներին։ Ոստի ես կոච්ա եմ անում ին բոլոր ընկերներին, բոլոր դիպրոցերի աշակերտներին, բոլոր ուսանողներին, դասատուներին եւ դասախոսներին։ 2021 թվականի սեպտեմբերի 8-ին ժամը 17:30 ներկա լինել Մատենադարանի Հայաթուն Եկեք մենք մեր ներկայությունով ցույց տանք այդ մարդկանց ովքեր այսպես ասած վախում են կամ չեն ցանկանում մասնակցել կլինիկական փորձարկումներին, որ մենք էլ չենք ցանկանում մասնակցել կլինիկական փորձարկումներին։ Ես վստահ եմ, որ կան բազմահազար մարդիկ այս երկրում, ովքեր դիտակցում են, թե ինչ հետևանքներ կարող է դա առաջացնել։ Կարող է նույնիսկ չառաջացնել Айна айна гагапара, стипумен, в рамках форума армии 2021 российские военные впервые представили ракету под наименованием изделие 305. Сегодня днем в рамках проводимого форума армии 2021 российские разработчики впервые представили авиационную управляемую ракету, проходящую под наименованием изделия 305. Известно о том, что речь идет как о базовой версии ракеты, так и об ее экспортном варианте, что подтверждает ранее озвученные журналистами авиа. Про сведения о том, что приобретением ракеты заинтересовались другие страны. Боевые характеристики ракеты действительно впечатляют.